Բարի լույս իմ թանկագին, հավատարիմ, բարի, ջերմ հետևորդներ ջան, աշխարհով մեկ սփռված հայեր ջան, թող օրը բացվի բարի, խաղաղ և Աստծո օրհնություններով լցված, եղեք առողջ և ուրախ, սկսում եմ նոր տեսանյութ ծաղիկներից, հիմա ցույց եմ տալիս ֆլոքսները, այստեղ էլ մի քանի հատ ցինյաներ, հիմա կառաջանանք, ցույց կտամ մնացած ծաղիկներից ծաղկունքը, սիրելիներս, այստեղ մեխակներն են, ասել եմ, չէ, որ մյուս տարի նոր կծաղկեն, հիմա անցնենք առաջ, այսենց, մեխակներով գնում ենք, լիլիաները արդեն իրենց ծաղկունքը ծաղկեցին, վերջացրեցին, սիրելի հետևորդներ ջան, պետք է մաքրենք, արդեն խոտերից մաքրենք, կտրենք, հələ դեռ շուտ է, տեսեք, հիրիկներն էլ չորանում են հերթով կարգով, լիլիկներն էլ արդեն գեղեցիկ ծաղկած վիճակից անցել են արդեն չորացման եղանակը, այստեղ էլ գեղեցիկ դեղին ծաղիկներն են, բավականին ժամանակ այս ծաղիկներն էլ ցույց չեմ տվել ձեզ, ծաղկում են արդեն խրիզանթեմաները, սիրելիներս, իմ լավ հարազատ դարձած հետևորդներ ջան, սա էլ մեր դեղին փնջով խրիզանթեմաներն են, ամեն տեսակի ծաղիկներ էլ ունենք, այո, ճիշտ եք նկատել, իմ բարի ու լավ հետևորդներ ջան, պարտեզիս գեղեցիկ ծաղիկները ցույց տալուց հետո, եկել եմ խոհանոց, ձեզ էլ ինձ հետ բերել եմ տիկին Մարինեի խոհանոց, այսօր ձեզ հետ միասին պատրաստելու եմ խնձորով ջեմ, կարելի է նաև անվանել պավիլլա, սիրելի հետևորդներ ջան, ինձ մոտ երկու տեսակի խնձոր է, դեղին փափուկ, շատ համեղ խնձոր է, այս կանաչ տեսակն էլ մի քիչ չորոտ է, հիմա լվանանք, գնանք նստենք մեր բալկոն, համ կոֆե խմենք, համ էլ իրար հետ մաքրենք, զրույց անենք, նոր կանցնենք մեր առօրյա գործերին մնացած, հիմա լվանամ ու գնանք պատշգամբ, Մարինկան արդեն կոֆեն բերեց, սիրելի հետևորդներ ջան, եթե չեք հասցրել դնել, դրեք միասին խմենք, ապրես իմ աղջիկ, դե օգնենք ես մաքրել, չէ Ազիզ ջան, ես կմաքրեմ, դու գնա քո գիրքը կարդա, երբ որ պետք լինես կկանչեմ, սիրելի հետևորդներ ջան, գոգնոցս կապեցի, համ ձեզ հետ խոսեմ, համ կմաքրեմ, համ էլ կոֆե կխմեմ, երեքը մի տեղում եմ անելու, որոշեցի պավիլլա սարքեմ, շատ լավ խնձորներ է, փափուկ, երեկ մեր հարևանն է բերել, տեսեք, էսի որ ծառից ընկել է, երևի զմխվել է, մենք տենց ենք ասում, բայց ընդհանուր առմամբ սիրելիներս, լավ փափուկ խնձոր է, իսկական պավիլլայի համար, ես պատրաստելու եմ սիրելիներս, ինչպես միշտ որ պատրաստում եմ իմ տարբերակով, հիմա եղևներից լավ կմաքրեմ, այդ սևացած մասերը, որոնք որ շատ փչացած են, սև են, նախ ասեմ, որ լավ լվացած է, ցույց տվեցի, հիմա մաքրելուց հետո էլ մի հատ ջրի տակ կլվանամ, հարգելիներս, իմ չքնաղ հայուհիներս, նոր արդեն հաջորդ քայլը կանեմ ձեզ հետ միասին, բերել է, չէ, ափսոսս գալիս է, կարող եմ չպատրաստել, բայց ոչ, տեսեք, սա փչացած է,
Հիմա լավ բան չեմ անում, չէ, որ խնձորների վրա եմ լցնում, բայց ներող կլինեք, ոչինչ։ Մեկը լվանալու եմ, մի կողմի վրա դնեմ, կլեպներն է թող մի կողմի վրա մնան։ Որոշեցի, որ ինչ էլ լինի, բուլկիների մեջ առավոտը կարագով մեղր, կարագ օգտագործում են սիրելիները, սիրում են մի փոքր մեղր, երեխաները այդքան չէ, բայց ամուսինը սիրում է։ Ջեմ, թեկուզ մի բան կալնի, երկու բան կալնի, ինչքան էլ որ լինի, բուլկիներ ենք պատրաստում, լցնում ենք մեջը, բիսկվիտ ջեմով, ռուլետ, թող լինի, թող խնձորից էլ լինի։ Ասեմ, որ ես չեմ բլենդերելու, չեմ քամելու, դրա համար կեղևները մաքսում եմ, սիրելիներս։ Մաքրած լավ է ստացվում։ Տեսեք, արդեն սևանում է, չէ, դա նշանակում է, որ խնձորի մեջ երկաթը շատ է, լավ խնձոր է։ Սևացավ արդեն։ Սիրում եմ, եթե կա, պատրաստեմ։ Մեր ծառի խնձորը ուրիշ սորտի է։ Սիրելիներս, ուզում եմ դամբուլից էլ համ վարենի պատրաստեմ, համ ջեմ, համ էլ կամպոտ։ Այդ մուկ սևերը որ կան, կլոր, այ դրանցից երկարավունն էլ եմ ուզում, բայց կլորը ավելի համով է եւ ավելի մսոտ է։ Նրա ջեմն էլ է լավ լինում, նրա հետ խառնում եմ խնձոր, ասորտի ջեմ պատրաստեմ։ Մենք թխվածքներ շատ ենք թխում, պիրոգ, ժոժոֆինա եմ ուզում թխել ջեմով, համեղ է, մեր մանկության ժոժոֆինան։ Մարինկան էլ գնաց խանութ հայրիկի հետ մառոժնի բերի։ Աշտով են գնացել, Մարինես եկավ մառոժնին բերած։ Օй, Մարինե ջան, սիրտդ մառոժնի էր ուզում։ Արի իմ աղջիկ, ինչ մառոժնի ես առել, շոկոլադնի или պլոմբիրնի։ Հա, հələ բեր ցույց տանք տենանք ինչ մառոժնի ես առել։ Հա, բրես-լիտովսկի, հələ պահի, ապրես։ Սիրելիներս, այս տեսակի էսկիմո է։ Հա, բեր հեսա ուտում ենք, բեր, մի տար։ Պապին տոննա։ Հա, պապին էլ ասա թող գա։ Ես տունն եմ ուտել։ Դե տունը կեր, բայց գիրքդ կկարդաս անպայման։ Հեսա սիրելիներս, պապին էլ ա դուրս է ուտում։ Ոչինչ, թողան տատիի հետ նստեն, սիրելի հետևորդներ ջան, պլաններ ունենք գծելու, տենանք հələ։ Ինչ ենք անելու, հա մառոժնի կուտենք, կոֆե չեմ խմելու, թե չէ կասեի դներ ձեզ հետ խմեմ, շատ կոֆե չեմ ուզում խմեմ, շոկ է սիրելիները, սրտիս աշխատանքը արագանում է, որ կոֆե իրար հետ խմում եմ։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, ձեզ ասեմ կհանդիպենք, համ կմաքրեմ, արդեն ցույց տվեցի։ Կհանդիպենք արդեն լվանալու եւ գազի վրա, որ սկսեմ ջեմը պատրաստել այդ ժամանակ։ Մաքրեցի, վերջացրեցի, սիրելի հետևորդներ ջան, աչքաչափով չեմ էլ կշռելու, որովհետև շաքարավազն էլ բերանի համով եմ լցնելու, ոչ շատ քաղցր լինի, ոչ էլ անհամ։ Հիմա կլցնեմ այս տազիկի մեջ, մալերովնի, լվացել էի, մաքրել էի, հիմա նորից լվանամ, այս թասս արդեն ասել եմ, չէ, 27 տարուց ավել, ուրեմն 1998 թվականին, որ եկել եմ այստեղ վիրահատվել եմ, հետ եմ գնացել, հետո 99-ին եկել ենք ու մնացել ենք, սիրելի հետևորդներ ջան, 98 թվականից մինչև առ այսօր այս թասը իմ ձեռքում է, վարենի բան պատրաստելուն հարմար է, հələ տեսեք, կանաչը, որ պինդ խնձոր էր, ավելի սևացավ, որտեղ երկաթային մասն ավելի շատ է, այդ մի տեսակի խնձորի մեջ,
Հիմա լվանամ, նոր ասեմ ինչ եմ անելու, ոնց եմ անելու։ Մաքրած, լվացած խնձորների վրա լցրել եմ մի կոֆեի բաժակ ջուր, դրել եմ գազօջախին։ Մի փոքր կրակը իջեցնեմ և մարմանդ կրակով խնձորները պետք է խաշեմ, որ դառնա պյուրե։ Խնձորները սկսեցին արդեն եռալ, այս փուլում ակտիվ պետք է անընդհատ խառնենք, եփում ենք այնքան, մինչև խնձորի հատիկները լրիվ տրորվեն, դառնան պյուրե։ Լավ եփվելուց հետո, որ խնձորի հատիկները տրորվեն, հաջորդ փուլում կասեմ ինչ ենք անելու։ Խնձորները արդեն լավ տրորվել են, մի փոքր կոշտուկներ են մնացել, դա էլ արդեն անընդհատ խառնելու, եփելու ընթացքում կտրորվեն։ Ջեմը սկսել է արդեն կամաց թռնել։ Հիմա ավելացնում եմ շաքարավազ։ Հետևորդներ ջան, ոչ խնձորն եմ կշռել, որ ասեմ հստակ քանակը, ոչ էլ շաքարավազ, պատրաստում եմ բերանի համով։ Եթե քաղցր չի լինի, նորից կավելացնեմ։ Շաքարավազը լցնելուց հետո խառնում եմ, 5 րոպե էլ եփեմ, անջատեմ, կթողնեմ հովանա։ Այդ գործողությունը 3 անգամ կկրկնեմ, կեփեմ 3 անգամ։ Երկրորդ անգամ եմ դրել եփվելու, արդեն լավ եփվել է, գույնը փոխվել է, սկսել է թռնել։ Սա էլ մի քիչ կխառնեմ, կեփի, կանջատեմ, կթողնեմ սառի։ Խնձորի ջեմը եփում եմ 3-րդ անգամ, 2 անգամ եփել եմ, թողել եմ սառել է, հիմա մարմանդ կրակին եփում եմ 3-րդ անգամ, արդեն սկսել է բլբլթալ, տեսեք ինչ կոկ, լավ փայլուն ջեմ ենք ստացել։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, մի քիչ կեփեմ, դեռ տեղ ունի եփելու, կանջատեմ, կթողնեմ կսառի, նոր կլցնեմ տարաների մեջը, այդ ընթացքում էլ տեսնենք ինչով ենք զբաղված, հարսս, տղաս, ինչ գործ ենք անում, դա էլ սիրով ցույց կտամ, մինչև մեր ջեմը սառի։ Ջեմը թողեցի սառի, դուրս եկա, տեսնեմ նորիկը տուաներն է ջրում և ամբողջ ծաղիկները պետք է ջրի։ Տուաները պետք է գոնե օրը մեջ վերևից լավ ջրես, որ լավ աճեն և կանաչ մնան։ Տեսակները ջրել եմ, բայց մի քիչ թեթև, մինչև իրիկուն մի քիչ բացվում։ Դրանք չեմ բացել բաղը։ Ոնց են տուաները աճել։ Հիմա դրսի վարդերն է ջրում, ծաղիկները ցնցուխով։ Ծառերը լավ կանաչ են, դա ջրելու արդյունքն է, որ կանաչ են մնում, որովհետև շոգ եղանակին ծառերն էլ են, չէ՞ մեղք, ջուր են ուզում, ծարավում են, շատ էլ լեզու չունեն, որ ասեն ծարավենք, պետք է ջրվի անպայման, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ջրում է լավ սենց առատ լիքը ջրով, որ լավ հագենան ծառերը։ Մայլը ջուրը միացրա պապանը։ Գնամ ջուրը շուտ միացնեմ։
Mamanın atar dedi. Haber. Zibili hava keleng ծաղները մաքրել ենք հիմա աթոռներ են դրել։ Դուրս էս փոքր վեշերը նկարելով դեղա փոխան։ Ահա դրանք ըստ է։ Ոյ։ Բայց սեղանը մամ երկուսով բան կանենք։ Իսկ հիմա գնանք տեսնենք մեր աղաջրի պղպեղները ինչ վիճակին են, անցել է 3 օր։ Էլի հետևորդներ ջան, անցել է 3 օր, տեսեք, ինչ լավ դեղնում է։ Ընտիր, այսենց ծածկում եմ, որ լրիվ մտնի ջրի տակ և ծանրություն եմ դնելու վրան։ Հիմա սրան անցնենք, սա էլ նույն ձևի, տեսեք, դեղին, որը որ կարմիր է, սենց մնացել է մի քանի հատ, կթողնեմ, մենք հետո կուտենք, չեմ զակատի, ափսոս եկավ, ուղղակի զակատելու համար լավ չի, սա էլ կծածկեմ, արդեն օրը 2 անգամ առավոտ իրիկուն, սենց շուռ ենք տալու, որ դեղնի, ընդամենը 10-12 օր, հետո արդեն կլցնեմ և կփակեմ, նայեք, պինդ մնացել է, մի հատ չի լխկվել, հիմա ծանրությունը կդնեմ այսքանը, ամեն օր 2 անգամ, սիրելի հետևորդներ ջան, պատվեր ենք տվել քար նորից գետինը շարելու համար, մի գույնը գնել էինք, մյուս գույնը դեռ մնացել է, հիմա երկրորդ գույնը եկավ քարի, դատարկել եմ այն կողմի վրա, արդեն վաղվա հոլովակներ ցույց կտամ, այս կողմում էլ դատարկում են ավազ, հիմա տեղ են ման գալիս, որ իջեցնի, արդեն հարմար տեղը, որդիս ցույց տվեց, իջեցնում են, որ դատարկեն ավազը, կամանց, գործից հետո շաբաթ կիրակի այս քարը արդեն կշարեն և ավելի կգեղեցկանա մեր բակն ու դուռը, շարելու են որդիս և ամուսինս, շարելու ընթացքն էլ ձեզ ցույց կտամ սիրով, սիրելիներս, հիմա մի փոքր էլ այդ ավազի մասը դիտենք և գնանք ներս մեր ջեմը արդեն սառել է, լցնենք տարաների մեջ։ Մի փոքր մեքենան ավազի և քարի խցանում է առաջացվել, սիրելիներս, մեր մեծ մեքենաները չեն կարողանում անցնել, դրա համար արագ շտապ ուզում են դատարկել։ Ավազը գնված է հատուկ պարկերով, տակից բացում է լապատկայով, ավազը թափվում է, դրանք հատուկ ավազների համար են։ Ջեմը լցրել եմ ափսեի մեջ, գդալով գիծ եմ քաշում, չի կպտնում գծերը իրար, ուրեմն պատրաստ է մեր ջեմը։
Մեր մեծերից ենք սովորել, այդպես էին անում, ջեմը լցնում էին ափսեի մեջ կամ մուրաբան, որ սոկը իմանային եփած է թե ոչ, եթե գիծը կպավ, ուրեմն դեռ եփված չի, ինձ մոտ եփված է, գիծը չեկավ կպնի իրար, հիմա լցնում եմ տարաները, կես կիլանոց, սիրելիներս, պինդ, լավ, գեղեցիկ գույնով ջեմ ստացվեց, կարելի անվանել նաև պավիլա, ուրախությունով օգտագործենք, ուրախ վայելենք ձմռանը, աշխարհին խաղաղություն լինի, մեզ էլ առողջություն, ովքեր էլ ինձ հետ պատրաստում եմ, ձեզ էլ առողջ, խաղաղ ձմեռ եմ մաղթում, ինչ պատրաստում եք, անուշ վայելեք, սիրելի հետևորդներ ջան, ջեմի գույնը ընտիր է, կախված է մուգ ու բացը, խնձորների որակից, եթե խնձորները լավ մուգ կարմիր են, մուգ գույնի ենք ստանում, ինձ մոտ տեսակ դեղին բաց գույնի խնձորներ է, լավ եփված է, քաղցրը տեղն է, ոչ թթու է, ոչ էլ քաղցր է, հիմա կլցնեմ տարաները, նոր կսկսեմ զակատել, եթե իմ պատրաստման տարբերակը ձեզ դուր եկավ, պատրաստեք հեշտ, հասարակ, առանց բլենդերի, կեղևով չեմ անում, որ մաղով քամեմ, տեսակ ինչքան հեշտ եղանակով պատրաստեցի, 3 էտապով եփեցի, եփում ես հանգստանալով, ընտիր համնել, էլ չեմ ասում ինչքան համեղ ստացվեց, սիրելի հետևորդներ ջան, այսքանով ավարտում եմ այս համեղ հոլովակը, ձեզ մաղթելով եղեք առողջ և օրհնված, ձեզ հետ էր ձեզ շատ սիրելի տիկին Մարինեն, սիրում եմ ձեզ բոլորիդ, ստացանք թափանցիկ, փայլուն, ախորժելի գույնով գեղեցիկ ջեմ, տեսեք տակն էլ չի կպել, այդքան եփել եմ, տեսնում եք, որ քիչ եփում եք, անջատում եք, հովանում է նորից եք եփում 3 անգամով, ընտիր է ստացվում, սիրելիներս, սա էլ մի փոքր ամանի մեջ կլցնեմ, երեխաները կուտեն, մենք էլ կփորձենք, ես փորձել եմ, շատ համեղ է, տանս անդամներն էլ կփորձեն, սիրելիներս, մի թափեք ոչինչ, ափսոսացեք, պատրաստեք, ձմեռը սա մեղրից էլ համեղ կլինի, և կունենանք առավոտվա սեղանի համար կարագի հետ մատուցվող ջեմ, հիմա կզակատեմ և սիրով ձեզ բարին կմաղթեմ, ամենաբարին ձեզ եմ մաղթում, տեսաք մինչև վերջ գիծը չկպավ, ուրեմն պատրաստ է, համեղ ջեմը, հիմա կզակատեմ ու ձեզ կասեմ ստեսություն, իմ բարի, անուշ, քաղցր հետևորդներ ջան, զակատիս մասին էլ խոսք չկա սիրելիներս, հեշտ, հավեսով փակվում է, պտտում ես փակված է, հավես ես անում, որ փակես, ուզում ես անընդհատ բանկափակ ես այդ զակատով, դե ինչ, փակեցի, մեկ տարա մնացածը կադրից դուրս, տեսեք ինչ լավ, ընտիր ստացվեց, ստեսություն բոլորիդ, ինձ մոտ ստացվեց 4 հատ կես կիլանոց ընտիր, համեղ փայլուն, սիրուն գույնով ջեմ, ստեսություն, մինչ նոր հոլովակ։